Ազգային ժողովում տեղի ունեցավ 2014 թվականի պետական բյուջեի կատարողականի լսումները եւ ոլորտի ներկայացուցիչների զեկույցները։ Պարգևաճ Հայաստան խմբակցության падգամավորները ներկայ են եղել բոլոր ոլորտի պատասխանատուների, ղեկավարների զեկույցներին եւ հայտնել են իրենց դիտարկումներն ու առաջարկությունները։ Բայց այս պահին ուզում եմ խոսել մի գործընթացի մասին, որը որ առավել հուզում է մեր հասարակությանը եւ մեր տնտեսությանը, մասնավորապես հեցի կողմից իրականացվող քաղաքականությունը, որը որ ներկայացրել է համապատասխան հանձնաժողով շուրջ 17 դրամով թանկացնելու պահանջով եւ առաջարկությամբ։ Պարգևաճ Հայաստան խմբակցության համար այս դիրքորոշումը անընդունելի է եւ գտնում ենք, որ մեր հասարակության առջեւ ծանրացած մի շարք խնդիրներին, սա կգումարի եւ այն շղթայական վատ մտնոլորտը, որը որ կփոխանցի մեր իրականության մեջ, մեր համար անընդունելի է։ Պարգևաճ Հայաստան խմբակցությունը այս դիտարկումներով առաջնորդվելով արդեն իսկ կազմակերպել եւ նախաձեռնել է մի շարք աշխատանքային քննարկումներ եւ հանդիպումներ, ինչի շնորհիվ մենք մշակել ենք առաջարկությունների մի փաթեթ եւ գրավոր տեսքով ներկայացրել ենք հանձնաժողովին։ Հանձնաժողովը խորապես ուսումնասիրելով մեր մտահոգությունները եւ առաջարկությունները, այս պայդրությամբ պետք է տեղեկացնեմ, որ արդեն իսկ ներկայացրել է իր կողմից վերաբերմունքը, հաշվի առնելով այն մասնագիտական խորը ուսումնասիրությունները, ներկայացրել է, որ 50%-ից ավել մեր կողմից ներկայացվող առաջարկությունները նրանց համար ընդունելի են եւ կիրառելի են մեր իրականության մեջ։ Այս պայդրությամբ ուզում եմ տեղեկացնել, որ կազմակերպվող այն ընդվզման ծրագրերին, ակցիաներին Պարգևաճ Հայաստան խմբակցությունը իր դիրքորոշումը հայտնելու ձատ ԲՀԿ երիտասարդների միությունը գումարել է համապատասխան ղեկավար մարմնինիստ, որտեղ որոշում է կայացել հետագայում նման նախաձեռնություններով հանդես գալու եւ մասնակից դառնալու նման ծրագրերին։ Մենք լիահույս ենք, որ մեր առաջարկությունները ոլորտի պատասխանատուների համար ականջալուր են լինելու, հաշվի են առնվելու եւ առաջիկայում այս անթույլատրելի թանկացումները ի վերջո տեղի չեն ունենա։ Կայանալիք խորհրդարանական լսումներին մենք ակնկալում ենք, որ ոլորտի ղեկավարները, իրական պատասխանատուները ի վերջո ներկայ են գտնվելու խորհրդարանում եւ մեր կողմից հնչեցվող հարցերը անշռայլությունների, անարդյունավետ կառավարման մեխանիզմների, որը որ այսօր գործում է հեծում, ի վերջո կարողանալու են սպառիչ պատասխան տալ։